Ես ուզում էի հարցնել, դուք սպասում եք, որ նոր իշխանության օրոք այսքան անտեսված փաստորեն կլինեք դուք եւ մնացած ընտանիք։ Ուզում էի, որ լավ կլինի, բայց հիմա ես լրիվ հուսահատված եմ, որ մենք ինչ որ մի չնչին ոնց են ասում, ուշադրության արժանի կլինենք։ Նման բան գոյություն չունի։ Փաշինյանը մեծ խոստումներ տվեց, բանից դուրս եկավ իրոք ստախոսը։ Այդպես միայն այդ կասեմ, իմ 22 տարեկանը ստեղը արդեն 25 տարի ու ոչ մի ժամանակահատվածի ղեկավարները ոչ մի բան, գալիս են ստեղ երկու ծաղիկ են դնում ու փախչում են, ծնողներին էլ չեն ուզում հանդիպեն։ Դա ինչ է, իվերջում ինչու են այդպես անում ըստ ձեզ։ Միայն ձևական կողմն եմ։ Իհարկե, միայն ձևական, տեսեք մենք հարգում ենք, ասում ենք երաբլուր, բայց երաբլուր պետք չի որ գան, ընդհանրապես չենք ուզում, եթե այսպես շարունակվի մենք կփակենք ճանապարհը երաբլուր մտնելու, չենք թողնի, թող չգան, մեզ հարկավոր չեն։